Դուք անցյալ տարի հարցազրույց տվեցիք եւ ներկայացրեցիք Կերամա Մարաց ընկերության որոշ պաշտոնատար անձանց կողմից Արմեն Գյուրջյանի նկատմամբ խոշտանգում եւ նրան ծեծի ենթարկելու փաստով հարուցված քրեական գործի նախաքննության մասին։ Անցել է գրեթե 1 տարի, ցանկանում ենք իմանալ, ինչ ընթացք ունեցավ այդ գործը, արդյոք մեղավորները պատժվեցին, թե հերթական ծածկադմփոցն է տեղի ունենում պատկան մարմինների կողմից։ Շնորհակալ եմ նախաձեռնողականության համար։ Միշտ կարևորել եմ զանգվածային լրատվամիջոցների հետ ողջամիտ աշխատանքը, հատկապես ձեր ծառայության միջոցով մեր խոսքը հասարակությանը հասցնելու եւ պատկան մարմիններին հասցնելու առումով։ Դեպքը, որը դուք հիշեցրեցիք, տեղի ունեցել տարիներ առաջ 2018 թվականի սկզբին եւ 2017 թվականի վերջերին։ Քրեական գործով նախաքննությունը սկսվել է անցած տարի մարտ ամսին, տևել է շուրջ 1 տարի, սակայն պետք է արձանագրեմ, որ գործ ունենք նախաքննական մարմնի նախադեպը չունեցող խախտումների, նախադեպը չունեցող թերի, ոչ լիարժեք քննության հետ։ Քրեական գործով վերջին քննչական գործողությունները տեղի էին ունեցել մեր մասնակցությամբ, տուժող Արմեն Գյուրջյանի մասնակցությամբ 2021 թվականի փետրվար ամսին, մարտ ամսին, որից հետո տեղեկություն չունեինք գործի ընթացքի մասին եւ զանգի միջոցով վերջերս տեղեկացել եմ, որ քրեական գործով վարույթը կասեցվել է։ Գրավոր պահանջել եմ կասեցման որոշում, նոր եմ ստացել եւ պարզել եմ, որ վարույթն իրականացնող մարմինը, կասեցնելով քրեական գործի վարույթը, գրավոր չի տեղեկացրել գործով տուժողին եւ հաղորդումը ներկայացնող ֆիզիկական անձին, ինչը դատավարական նորմերի կոպիտ խախտում է։ Սա խոսում է թերի, ոչ լիարժեք եւ ոչ օբյեկտիվ քննության մասին։ Վարույթն իրականացնող մարմինը փաստացի խուսափել է տուժողին տեղեկացնել գործի ընթացքի մասին, շատ լավ հասկանալով, որ իրականացրել է ոչ բավարար քննություն։ Քրեական գործով վարույթը կասեցվել է եւ մեկ անձի հետախուզում է հայտարարվել, ով գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, նախկինում աշխատել է Կերամա Մարացի խանութում որպես սրահի վարիչ կամ մենեջեր Ռուբեն Պողոսյան, որը այս ամբողջ իրադարձությունների մի փոքրիկ դետալն է։ Ընդամենը մասնակցել է Արմեն Գյուրջյանին ծեծի ենթարկելու գործընթացին։ Դեռևս 2020 թվականի մարտ ամսին իմ կողմից միջնորդություն էր ներկայացվել համայնքների դատախազին այն պնդմամբ, որ տեղի ունեցած արարքը համապատասխանում է ոչ թե 118 հոդվածին, դա ոչ թե հասարակ ծեծ էր, այլ դա համապատասխանում է քրեական օրենսգրքի 119 հոդվածին, դա անձին ֆիզիկական ուժեղ ցավ եւ հոգեկան տառապանք պատճառելու տարրեր է պարունակում իր մեջ։ Վարույթն իրականացնող մարմինը ամբողջ նախաքննության ընթացքում ունեցել է ձեռքի տակ բավարար փաստեր, որ տեղի է ունեցել արարք, որը նախատեսված է 119 հոդվածի երկրորդ մասի երկրորդ մասի առաջին կետի հատկանիշներով, սակայն մեղադրանք են առաջադրել մեկ անձի 118 հոդվածի հատկանիշներով եւ կուզենամ մեկ հատկանշական Փակագիծ կբացեք 110 հոդվածը ինչ է։ 118 հոդվածը նախատեսում է հասարակ ծեծ, իսկ 119 հոդվածը նախատեսում է անձին ֆիզիկական ուժեղ ցավ եւ հոգեկան տառապանք պատճառել, դրանք տարբեր բաներ են։ Եթե հավաքվում են 7-8 հոգով, մոտ ժամ, ժամուկես, Խմբակային։ Խմբակային նախնական համաձայնությամբ տնօրենի աշխատասենյակում, մենք վստահորեն կարող ենք պնդել, որ դա իրադարձությունների պատահական համատեղում չէր։ Դա բոլորի կողմից պայմանավորված, հավաքվել են, կանչել են Արմեն Գյուրջյանին, նրան մեղադրել են ծորակների գողության մեջ եւ շուրջ ժամ ու կես տարբեր գործիքներով, մահակով, ծանրոցներով նրան տանջել են տարբեր եղանակներով, որի մասին տուժողը մանրամասն ցուցմունքներ է տվել եւ պնդել է, եւ ընդհանրապես հոգեկան ցավը եւ ֆիզիկական ուժեղ ցավը դրանք սուբյեկտիվ ընկալման խնդիր են, այսինքն որակվում են անձի սուբյեկտիվ ընկալման շրջանակներում։ Եթե տուժողը պնդում է, որ ինքը ստացել է հոգեկան ուժեղ ցավ եւ տառապանք, վարույթն իրականացնող մարմինը չի կարող նստել որոշել, որ դա ծեծ է։ Այսինքն այստեղ ունենք վարույթն իրականացնող մարմնի շահագրգռվածությունը, որպեսզի արարքը որակվի մեղմ, ավելի մեղմ հոդվածով, որպեսզի մարդիկ քրեական պատասխանատվությունից խուսափեն։ Եւ ամենազավեշտալին այն է, որ անձին որպես մեղադրյալ ներգրավելու որոշման նկարագրական մասում քննիչը նկարագրել է գործողություններ, որոնք համընկնում են 119 հոդվածի հատկանիշներին, այսինքն մի խումբ անձանց կողմից մարդուն ծեծել, ֆիզիկական ցավ պատճառել եւ այլն եւ այլն։ Նկարագրում է 119 հոդվածի դիսպոզիցիայով նկարագրված դեպքեր, սակայն անձին մեղադրանք է առաջադրում 118 հոդվածի հատկանիշներով։ Այստեղ խոսքը գնում է նախաքննությամբ ձեռք բերված փաստական տվյալների սուբյեկտիվ գնահատման մասին։ Քրեական գործով տուժողը ուղղակի ցուցմունք էր տվել, որ այդ օրը տարածքում նկատել է թանկարժեք ավտոմեքենաներ եւ ըստ պահակի կամ որևէ մեկի ասելով, դրանք պատկանում են Ռուբեն Կոստանյան անունով, ինչ որ հայտնի Բոգո մահականունով եւ Լենինականցի Սուրո անունով մարդկանց, որոնցից Ռուբեն Կոստանյանը հարցաքննվել է, ես այս փաստի վրա կուզենամ ուշադրություն դարձնել եւ կուզենամ հրապարակայնացնել, ով հայտնել է, որ այդ օրը ինքը չի գտնվել Հայաստանի Հանրապետությունում։ Նրա ասածը ճշտելու համար վարույթն իրականացնող մարմինը սահմանազատումների, սահմանահատումների տեղեկանք է ստացել համապատասխան մարմիններից, որը խիստ անարժանահավատ է։ Այդ փաստաթուղթը հիմա իմ ձեռքի տակ է եւ հրապարակման ենթակա։ Ես կուզենամ հասկանալ, այդ ինչպես է լինում, որ նույն մարդը նույն օրը Հայաստանից մեկնում է ժամը 10:12-ին եւ հետո նորից նույն մարդը նույն օրը Հայաստանից մեկնում է ժամը 9:40, 09:40 եւ 10:12, այսինքն կես ժամվա տարբերությամբ նույն մարդը երկու անգամ Հայաստանից մեկնում է։ Այս սա վարույթն իրականացնող մարմնի ձեռքի տակ եղած փաստաթուղթն է, որով պատշաճ քննություն չի կատարվել։ Սա ընդամենը ելակետային տվյալ էր, որի շուրջ պետք է վարույթն իրականացնող մարմինը քննություն կատարեր, ինչը չի արել։ Չի արել երկու պատճառով, ենթադրյալ երկու պատճառով, կամ չի ուսումնասիրել, չի ցանկացել ուսումնասիրել, կամ ուսումնասիրել եւ աչքաթող է արել եւ չի ցանկացել այս առումով քննություն կատարել։ Քանի որ Արմեն Գյուրջյանի կողմից իրեն ծեծի ենթարկող անձանց նկարագրությունները ըստ անձնագրային տվյալների եւ նկարի տվյալների համընկնում են Ռուբեն Կոստանյանի տվյալների հետ։ Այ քննիչը Ռուբեն Կոստանյանը Բոգո մականունով, Կիլիկիացի Բոգո։ Նու, այդ անձնավորությանը ես չեմ ճանաչում, ըստ գործի տվյալների, թե տարիքային, թե դիմագծերի նկարագրություն համընկնում են եւ կարծում եմ այս պարագայում վարույթն իրականացնող մարմինը պետք է ճանաչում կատարել անձի ճանաչում, որը չի արել։ Հաջորդը, որը իմ համար շատ ցավալի է որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, տարի ու կես տևած նախաքննության ընթացքում ինչպես ոստիկանությունը, այնպես վարույթն իրականացնող մարմինը չեն կարողացել պարզել, թե ով է հանդիսանում Լենինականցի Սուրո անունով անձնավորությունը։ Ես որպես քաղաքացի շատ տարակուսանք եմ հայտնում այս փաստի առթիվ, քանի որ մարդը, քաղաքացին իր երկրում իր պաշտպանության համար ունի սահմանադրական իրավունք եւ այդ սահմանադրական իրավունքները ապահովում է ոստիկանությունը։ Երբ մարդը տուժում է եւ մարդու իրավունքները խախտվում են, նա դիմում է ոստիկանությանը եւ այն ոստիկանը, այն ոստիկանապետը, ով գրավոր վարույթն իրականացնող մարմնին գրավոր պատասխանել է, որ ինքը չի կարողացել ճշտել Լենինականցի Սուրո անունով անձնավորության կենսաչափական տվյալները, այդ ոստիկանապետը կամ այդ ոստիկանը մի քիչ կոպիտ է հնչում, բայց պետք է ապամոնտաժվեն իրենց աշխատասենյակից, ապամոնտաժվեն այդ համակարգից։ Խոսքը տարածքային ոստիկանության պետի։ Ոստիկանության պետի։ Եւ ես խորհուրդ կտամ դիմեն նախկին կազմակերպված հանցագործությունների վարչության հատուկ բաժին, այնտեղ կար գողեր ավտորիտետների բաժին, որտեղից հաստատ կիմանային Լենինականցի Սուրո անձնավորության կենսաչափական տվյալները։ Ես զարմացած եմ այն ոստիկանի վրա, զարմացած եմ այն ոստիկանապետի վրա, ով ստորագրել է փաստաթուղթ, որ չի կարողանում ճշտել Լենինականցի Սուրոյի կենսաչափական տվյալները։ Այստեղ խնդիրը ոչ թե մենք պնդում ենք կամ տուժողն ասում է, որ նա ինձ ծեծել, նա ասում է նրա ավտոմեքենան տարածքում ա եղել եւ մենք ողջամիտ իրավունք ունենք կասկածելու, որ այդ մարդիկ կարող է, չի բացառվում, որ ինչ որ մասնակցություն ունեցել են, նախաքննական մարմինը նման վարկած պետք է ունենար, իհարկե պետք է ունենար, այդ ուղղությամբ քննություն պետք է կատարեր, այո, պետք է կատարեր, բայց այստեղ ես արձանագրում եմ, որ վարույթն իրականացնող մարմինը ուղղակի անզորություն է դրսևորում, նա ուղղակի կամք չի, վճռականություն չի դրսևորել, որպեսզի անգամ պարզի այս անձնավորության կենսաչափական տվյալները, ինչը մեր զայրույթն է առաջացնում։ Մարդը ծեծված, մարմնական վնասվածքներով, ատամնաշարը ջարդված, մենք տարիներ ի վեր պետք է փորձենք գտնել, թե ովքեր են կատարողները։ Ծեծի փաստը հաստատվել է, ծեծին մասնակցող անձանց թվաքանակը հաստատվել է, սակայն վարույթն իրականացնող մարմինը չունի վճռականություն արարքին ճիշտ իրավական գնահատական տալու կամ գործը քննելուց հետո միտումնավոր տուժողին չեն ուղարկել այն որոշումը, որին ինքը պետք է ծանոթանար եւ այդ որոշումը բողոքարկեր օրենքով սահմանվարկը։ Նույնիսկ տուժողին են զրկել այդ իրավունքից։ Եւ մի շատ կարեւոր հանգամանքի մասին պետք է ասեմ, այս գործը ուսումնասիրելիս ակնհայտ փաստում ես, որ ընդհանրապես չի եղել դատախազական վերահսկողություն։ Գործում առկա է դատախազի ցուցում, ես կուզենամ, որ այս խոսքս հասնի դատախազության, գլխավոր դատախազության ղեկավար կազմին, եւ նրանք վերցնեն եւ դատախազի ցուցումը կարդան։ Դատախազը ցուցում է տվել քննիչին, որի գերակշռող մասը հանձնարարում է ստուգել տուժողի անձը, տուժողի ցուցմունքների արժանահավատությունը, եւ այդ ցուցումի մեջ մի բառ անգամ գրած չի, թե ի վերջո գտեք այդ մարդուն ծեծողներին, ձեռնարկեք միջոցառումներ նշված անձանց հայտնաբերելու ուղղությամբ արարքին ճիշտ գնա։ Մեկ-երկու էջ ցուցում է տրված, որպեսզի պարզել, թե տուժողը հարկայինում գրանցված է, թե ոչ, եւ այլն, եւ այլն։ Եւ քննիչը ջանասիրաբար կատարել է դատախազի ցուցումը, պետական եկամուտների կոմիտեից ստացել է տեղեկություններ, որ Արմեն Գյուրջյանը Կերամամառացի ընկերությունում գրանցվել է եւ սկսել է աշխատել 2011 թվականից, այն դեպքում, երբ բոլոր ցուցմունքներով եւ փաստական հանգամանքներով հաստատվել է, որ Արմեն Գյուրջյանը Կերամամառացիում աշխատում է 2006 թվականից։ Վարույթն իրականացնող մարմինը, պարզելով, որ Կերամամառացի ընկերությունը 2006 թվականից ունենալով աշխատող հարկային մարմիններում նրա աշխատելու վերաբերյալ փաստը գրանցել է 2011 թվականից, նույնիսկ դրա վերաբերյալ որևէ իրավական գնահատական չեն տվել, նույնիսկ դրա վերաբերյալ քննություն չեն կատարել։ Այս բոլոր փաստերի համադրումը ինձ հիմք են տալիս ենթադրելու, որ վարույթ իրականացնող մարմինը կաշկանդված է եղել Կերամամառացի ընկերության սեփականատերերի գործողություններին ճիշտ իրավական գնահատական տալու հարցում։ Հստակեցնենք, խոսքը որ քննչական բաժնի եւ որ վարույթի։ Զեյթուն քննչական բաժնում սկզբից քննությունը վարել է Սարդարյան անունով ազգանունով քննիչ, այնուհետև Մկրտչյան, եւ քրեական գործի ընթացքը լուծել են քննիչ Ն. Մկրտչյան։ Խոսքը Քանաքեռ Զեյթունի քննչական բաժնի մասին է, խոսքը Արաբկիր, Քանաքեռ, Զեյթուն համայնքների դատախազության մասին է, որը չի իրականացնել պատշաճ դատախազական վերահսկողություն, ինչի արդյունքում ունենք ակնհայտ ոչ օբյեկտիվ նախաքննություն, ակնհայտ ոչ լրիվ եւ ակնհայտ ոչ ամբողջական նախաքննություն, արարքներին տրվել է սխալ քրեիրավական գնահատական, եւ ես վստահաբար պնդում եմ, որ դա արվել է միտումնավոր եւ այստեղ կա սուբյեկտիվ տարրեր։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ եւ քննչական մարմինը, եւ վարույթ իրականացնող մարմինը անփութություն են ցուցաբերել, ոչ օբյեկտիվ, բազմակողմանի, հետևողական քննություն են կատարել, ինչի արդյունքում էլ ավելի շատ զբաղված են եղել տուժողի կյանքի գործունեության մասին նյութեր հավաքելով, քան իրական նրան ծեծի ենթարկողներին հայտնաբերելու փաստով։ Եվ այդ օրերին զանգվածային լրատվամիջոցներով էլեկտրոնային տեղեկություններ էին տարածվել, որ Կերամամառացի ընկերության կողմից վարչապետ Նիկոլ Փաշինյանի տիկնոջ Աննա Հակոբյանի հիմնադրամին գումարներ են փոխանցվել, այնտեղ նույնիսկ քոմենտներ էին գրում, թե հույսներդ ինչի վրա եք դրել, հենա Կերամամառացի ընկերությունը արդեն Աննա Հակոբյանի հիմնադրամին գումարներ է փոխանցել, դժվար էլ հասնեք արդարության հաստատմանը։ Շնորհակալություն, ես նույնպես նման տեղեկություններ ստացել եմ, որոնք ընդամենը ինֆորմացիոն բնույթ են կրում, քրեական գործում նման Գուցե ասեկոսներ են։ Ես փաստաբանական հարցում եմ իրականացրել այդ հիմնադրամ։ Ճիշտն ասած, այդտեղ իրավական մի փոքրիկ խնդիրներ կա անձնական տվյալների գաղտնիության պահպանման առումով։ Ես չգիտեմ իրենք ինչ կպատասխանեն։ Լսել ենք նման տեղեկություններ, բայց երբ այդ տեղեկությունների բովանդակությունը համեմատում եմ քննված քրեական գործի ընթացքին, բովանդակությանը, կատարված քննության որակին, ստիպված հավատում ես, որ ինչ որ բան տեղի է ունեցել, ինչ որ բան ամեն դեպքում տեղի է ունեցել։ Չեմ կարող ասել ինչ, բայց տեղի է ունեցել մի բան, որը վարույթն իրականացնող մարմնին կաշկանդել է, արգելել է կամ թույլ չի տվել, որպեսզի նա կատարի բազմակողմանի, լրիվ եւ օբյեկտիվ քննություն։ Եվ անգամ այնքան է կաշկանդել, որ պարզ 119 հոդվածով նկարագրված իր մեղադրանքի որոշման մեջ նկարագրած փաստական հանգամանքները ակնհայտ համապատասխանում են 119 հոդվածին, նա արարքը որակել է 118 հոդվածով եւ դրանով ուղղակի սպասարկել է Կերամամառացի սեփականատերերի, Արմեն Գյուրջյանին ծեծի ենթարկողների, այդ ծեծին մասնակցող անձանց շահերը, ուղղակի սպասարկել են դրանց շահերը։ Ակնհայտ, ցանկացած մասնագետ կարդա այս գործի նյութերը, անաչառ դիտորդ կոչվածը, ով ուզում է կարդա այս գործի նյութերը, կհասկանա, որ վարույթն իրականացնող մարմինը օբյեկտիվ չի եղել։ Նվազագույնը դա կարող եմ ասել։ Թե ինչ հանգամանքների ազդեցության արդյունքում է դա, ինձ թվում է հետագայում մենք դա էլ կպարզենք։ Որովհետև մենք գնալու ենք մինչև վերջ, պայքարելու ենք մինչև վերջ եւ պետք է մինչև վերջ հասնենք, որ արդարությունը հաղթի, որովհետև անձի նկատմամբ վերաբերվել են շատ վատ, խախտել են նրա իրավունքները, նրա կյանքի, նրա առողջության իրավունքը, նրա աշխատանքի իրավունքը։ Ի վերջո այդ մարդը մինչև հիմա աշխատանք չի գտնում։ Ինչու՞ չէ նաև նրան մեղադրել են անհիմն ծանր հանցագործության մեջ։ Նրան մեղադրել են, հանիրավի մեղադրել են պահեստից, մարդը տարիներ ի վեր դա լինելով ազնիվ նվիրյալ աշխատող, մի օրում անձին մեղադրում են գողություն կատարելու մեջ, հետագայում պարզվում է, որ ինքը կապ չունի, հասկանում եք, այդ ամեն ինչը պետք է պարզել, նախաքննությունը չի արել։ Իմ կողմից նախապատրաստվել է միջնորդություն, կասեցված վարույթը վերացնելու եւ որոշակի քննչական գործողություններ կատարելու վերաբերյալ, կներկայացնենք վերադաս դատախազին, ընթացքի մասին անհրաժեշտության դեպքում նորից հանդես կգանք հրապարակային ելույթներով։ Իսկ այդ դեպքում այս գործի հետ ինչ կապ եք դուք տեսնում Աննա Հակոբյան հիմնադրամի եւ Կերամամառացի։ Ես արդեն ասացի, քանի որ դրանք այդ տեղեկությունները ինֆորմացիոն բնույթ են կրում եւ պաշտոնապես որևէ կերպ չեն հաստատվել, բայց ես նշեցի, որ այո, գործի նյութերին նայելով հասկանալի է դառնում, որ ամեն դեպքում վարույթն իրականացնող մարմինը կաշկանդված է եղել, սուբյեկտիվ մոտեցում է ցուցաբերել։ Թե ինչի արդյունքում է, արդեն դժվարանում եմ ասել, բայց կարելի է ենթադրել։ Կարելի է ենթադրել, որ հնարավոր է, որ այդ տեղեկությունը ճիշտ է։ Այսինքն վերադասից ցուցում է ստացել, որպեսզի քրեական գործը այնպես քննի, որ այդ անձիկ չենթարկվեն քրեական պատասխանատվության։ Իսկ հնարավոր չէ, իսկ հնարավոր չէ, որ Աննա Հակոբյանի անունը շահարկում են այս դեպքի հետ։ Դա նույնպես բացառված չի։ Դրա համար շեշտեցի, որ պետք է ստանանք պաշտոնական տեղեկություն եւ դրա հիման վրա կանենք հստակ հետեւություններ։ Ամեն դեպքում գործընթացը այժմ իրավական ընթացակարգերի մեջ է, մենք նախապատրաստում ենք բողոք մեր խախտված իրավունքները վերականգնելու առումով, բայց ցավալին այն է, որ մենք մեկ տարի առաջ հույս ունեինք, որ նախկինում խախտված իրավունքների վերականգնումը կիրականացվի քրեական գործի քննությամբ, բայց այսօր ունենք փաստ, որ քրեական գործի քննելով նորից լրացուցիչ խախտել են տուժողի իրավունքները, անգամ նրանց չեն տրամադրել այն որոշումը, որը պետք պարտավոր էին տրամադրել։ Տեղեկություններ էին տարածվել նաև, որ ձեր նշած հանրահայտ այդ անձնավորությունը, որին հանրությունն ավելի շատ գիտի Բոգո մականվամբ, նրան հովանավորում է գործարար Սամվել Ալեքսանյանը, հանրությանն հայտնի Լֆիկը։ Ունեք նման տեղեկություններ, որ այս Կերման Մարացի գործի շրջանակում Կիլիկիացի Բոգային քննչական մարմին չհրավիրելու, գործողություններում չկանչելու մեջ իր ավանդն ունի Սամվել Ալեքսանյանը։ Ես արդեն նշեցի, այդ անձնավորությունը Ռուբեն Կոստանյան, Բոգո մականունով, հարցաքննվել է քննչական բաժնում քննիչի կողմից, որտեղ տեղեկություն է հայտնել, որ ինքը այդ օրերին, այսինքն ծեծի օրը Հայաստանում չի գտնվել։ Ունենք փաստաթուղթ սահմանահատումների վերաբերյալ, արդեն նշեցի, որը Ներկայացրել եք դուք դա։ Ակնհայտ անարժանահավատ է։ Եւ կմիջնորդեմ, որպեսզի սրա վերաբերյալ նույնպես նախաքննություն իրականացվի, պարզվի ի վերջո ինչպես կարող է մարդը Հայաստանից բացակայել, Հայաստանից մեկնել կես ժամվա մեջ երկու անգամ։ Կարող է այդ մարդը հայկական ֆանտոմասն է։ Դե, չգիտեմ։ Հիմա այստեղ Սամվել Ալեքսանյանը կապ ունի, կապ չունի, այս փաստաթուղթը վերաձևակերպելու, փաստաթղթի մեջ կեղծ տեղեկություններ մտցնելու որևէ հանգամանքներ հետագայում ի հայտ կգան։ Այն, որ այս փաստաթուղթը ակնհայտ անարժանահավատ է եւ նույնիսկ ծիծաղելի, դուք ինքներդ էլ, ես ձեզ ցույց տվեցի, մարդը կես ժամվա մեջ երկու անգամ Հայաստանից մեկնել է։ Ես ինչպես հավատամ այս փաստաթղթին եւ ինչպես հավատամ նրա ասածին։ Անարժանահավատ է։ Բայց արդեն նշեցի, որ իր կենսաչափական տվյալներով եւ դիմագծերով ինքը շատ նման է Արմեն Գյուրջյանի կողմից նկարագրված իրեն ծեծի ենթարկող անձանցից մեկին։ Այսա պետք է պարզեր քննիչը, կատարեր անձին ճանաչում։ Սակայն համարձակություն, գուցե վճռականությունը չի ներել, որպեսզի գնան այդ գործողությունների կատարմանը։ Այստեղ նորից գալիս ենք մի դիլեմայի առաջ ենք կանգնում, ինչն է խանգարել կամ ինչն է արգելել կամ ինչը թույլ չի տվել քննիչին, վարույթն իրականացնող մարմնին կատարի այդ ծավալի գործողություններ։ Դա արդեն մենք կպարզենք հետագա մեր քայլերի միջոցով։ Այսինքն դուք հավատում եք, որ արդարությունը հիվանդանում, բայց չի մահանում։ Դե արդարությունը երկարատև հիվանդանում է, բայց ի վերջո մի օր առողջանում է, եւ մենք հույս ունենք, որ մենք մեր ավանդը կունենանք այդ առողջացման գործում։ Այս գործով մենք պատրաստակամ ենք եւ անելու ենք ամեն ինչ, որպեսզի այս ծեծկռտուքին, այս անթույլատրելի, անմարդկային գործողությանը մասնակցած որը բոլոր անձիկ ամբողջ ծավալով ենթարկվեն քրեական պատասխանատվության։